And we are going to read John chapter 9 verses 1 through 3. Եվ կկարդանք Հովանու 9:1-3 համարները։ Go ahead. Եվ անցկենալիս մի մարդ տեսավ ծնունդից կույր, եւ նրա աշակերտները հարցրին նրան եւ ասացին. «Ռաբի, ով է մեղանչել, սա թե իր ծնողքը, որ կույր է ծնվել»։ Հիսուսը պատասխանեց. «Ոչ դա է մեղանչել եւ ոչ էլ նրա ծնողքը, այլ որ Աստծո գործերը հայտնի լինին նրանում»։ When I read those last words, that this happened so that the power of God could be shown in him, Երբ կարդացի այս վերջի հատվածը, որ գրված է, սա կատարվեց, որպեսզի Աստծո փառքը երևա նրանում։ 400 years ago in the Presbyterian Church, 400 տարի առաջ պրեսբիտերանական եկեղեցում, if you wanted to become a member of the church, you had to pass a test. որպեսզի դառնայր այդ եկեղեցու անդամ, մի տեստ կար, որը պետք է անցնեիր։ And this test had 107 questions. Եվ այդ տեստը ուներ 107 հարց։ And the first question was, what is the purpose of man? Of our life? What is the purpose of our life? Եվ առաջի հարցը սա էր, որն է կյանքի նպատակը։ And the answer is Եվ պատասխանն էր. to glorify God and enjoy him forever. Փառավորել Աստծուն եւ հավիտյան վայելել նրան։ The purpose for our life is to glorify God and enjoy him forever. Մեր կյանքի նպատակն է փառավորել Աստծուն եւ վայելել նրան հավիտյան։ And it turns out that God will do whatever it takes to get us to glorify him and enjoy him forever. Եվ Տերը իր կողմից ամեն բան անում է, որ մենք ճանաչելով իրեն փառավորենք իրեն եւ հավիտյան եւ վայելենք նրա ներկայությունը։ In John chapter 9, Հովանու 9-րդ գլխում God is willing to let somebody walk around in blindness for There- 20 years in order for him to be glorified in his life. Տերը թույլ է տալիս, որ ինչ որ մեկը Հովանու 9-րդ գլխում քայլի կույր 20 տարի, որպեսզի հետո Տերը ցույց տա իր փառքը, որպեսզի հետո մարդիկ վայելեն իրեն ու փառավորեն իրեն։ It turns out that God is willing to let Gildis go through tragedy in order to bring her to himself. Եվ նույն պարագայում էլ պարզվում է, որ Աստված թույլ տվեց, որ Ջիլդիզը անցնի այս ամբողջ ողբերգության միջով, որպեսզի հետո բերի իրեն ու իր փառքը ցույց տա։ And if we read further in this about this man in John chapter 9, Եվ հետո երբ որ կարդում ենք այս նույն անձի մասին Հովանու 9-րդ գլխում, he wasn't only blind, նա միայն կույր չէր, he was a beggar. նա նաև մուրացկան էր։ It's possible that God will let you go through financial difficulty in order to glorify himself. Արդյոք հնարավոր չի, որ Աստված թույլ կտա, որ դու էլ մի օր անցնես ֆինանսական ճգնաժամի միջով, որպեսզի հետո ինքը ցույց տա իր փառքը ու դու էլ փառավորես իրեն։ This man wasn't just blind and poor, Այս մարդը ոչ միայն կույր էր ու աղքատ, but he was rejected by society. այլև մերժված էր հասարակության կողմից։ That's why they were asking who sinned, this guy or his parents, because obviously somebody sinned in order for him to be blind. Եվ դրա համար հարցնում են, ով է մեղավոր, այս մարդը թե ծնողները, որտեղ նրանց համար հստակ էր, որ ինչ որ մեկը պետք էր մեղ գործած լիներ անպայման, որպեսզի այս դժբախտությունը կատարվեր։ God is willing to let somebody be blind for 20 years. Աստված թույլ է տալիս, որ որևէ մեկը մնա 20 տարի կույր, God is willing to let somebody go through financial difficulty. Աստված թույլ է տալիս, որ մարդիկ անցնեն ֆինանսական շատ դժվարություններով։ God is willing to let somebody go through being rejected by society. Աստված թույլ է տալիս, որ որևէ մեկը անցնի այն ճանապարհով, որտեղ ինքը մերժված կլինի հասարակության կողմից։ To bring them to the moment where God is glorified in their life. Որպեսզի բերի կյանքի այն պահին, որտեղ Տերը կփառավորվի այդ մարդու կյանքում։ Because the purpose of our life is to glorify God and enjoy him forever. Քանի որ կյանքի նպատակն է փառավորել Աստծուն եւ հավիտյան վայելել նրա ներկայությունը։ So when I read that in John chapter 9, I didn't really like that, so I decided I'm going to keep reading and maybe forget about this. Երբ որ կարդում եի Հովանու 9 գլուխը, այս հատվածը դուրս այդքան չեկավ, այս դե լավ շարունակեմ կարդալ, մյուս հատվածների վրա կկենտրոնանամ։ So I read on to John chapter 11, Հասա մինչև Հովանու 11-րդ գլուխ, and it only got worse. ու ավելի վատ էր ամեն բան գնում։ So John chapter 11, verses 1 through 6. Որտեղ 11-րդ գլխում 1-ից 6-րդ համարներում։ Shall I read? Yeah. Եվ մի հիվանդ կար անունը Ղազարոս, Բեթանիայից Մարիամի եւ նրա քույր Մարթայի գյուղից։
Մարիամն էլ նա էր, որ Տիրոջ յուղով օծեց եւ նրա ոտները սրբեց իր մազերով, որի եղբայրը Ղազարոսը հիվանդ էր։ Եվ նա քույրերն ուղարկեցին նրա մոտ եւ ասեցին. «Տեր, ահա նա, որին դու սիրում ես, հիվանդացել է»։ Հիսուսն էլ երբ որ լսեց, ասաց. «Այն հիվանդությունը մեռնելու համար չէ, այլ Աստծո փառքի համար, որ Աստծո որդին նրանով փառավորվի»։ Եվ Հիսուսը սիրում էր Մարթային եւ նրա քրոջը եւ Ղազարոսին։ Եվ երբ որ լսեց, թե նա հիվանդ է, այն ժամանակ 2 օր մնաց այնտեղը, ուր որ էր։ Turns out that Jesus is willing to let his friends die in order that he might be glorified in their life. Ինչ ենք հասկանում այս հատվածից, որ Հիսուսը թույլ տվեց, որ իր ընկերը մահանա, որպեսզի հետո փառավորվի ինքը։ And if we read on to John chapter 12, it only gets worse. Իսկ Հովան 12-ում ամեն բան դեպի ավելի վատն է գնում։ John chapter 12 verses 27-28. 12-ի 27-ից 28-ը։ Հիմա իմ անձը խռոված է, եւ ինչ ասեմ։ Հայր ազատիր ինձ այս ժամից, սակայն իսկ սրա համար եկա այս ժամի մեջ։ Հայր փառավորիր քո անունը, եւ երկնքից ձայն եկավ թե փառավորեցի էլ եւ դարձյալ կփառավորեմ։ Jesus is willing to let himself die in order that God might be glorified. Եվ Հիսուսը թույլ տվեց, որ նույնիսկ ինքը մահանա, որպեսզի Աստված փառավորվի։ Jesus is willing to let people go through hardship. Հիսուսը թույլ է տալի, որ մարդիկ անցնեն դժվարությունների միջով։ He's willing to let his friends die. Նա թույլ է տալիս նույնիսկ որ իր ընկերը մահանա։ He's willing to let himself die. Նա թույլ է տալիս, որ ինքը մահանա։ Because the purpose of our lives is to glorify God. Քանի որ մեր կյանքի նպատակը Տիրոջը փառավորելն է։ Also, when we moved into Kyrgyzstan 25 years ago, Նաև երբ 25 տարի առաջ տեղափոխվեցինք Կырգызստան, we realized that we didn't know anything about the Kyrgyz culture. մենք հասկացանք, որ բացարձակապես գաղափար չունենք, թե ինչպիսին է կырգызների մշակույթը։ So we decided to do a survey with students. Ու որոշեցինք ուսանողների շրջանում հարցումներ անցկացնել։ And we would ask them questions like, Եվ մենք հարցեր ենք տալիս. do you think it's possible for a Kyrgyz to be anything other than Muslim? Օրինակ այսի հարցեր. Հնարավոր է, որ կырգызը բացի մուսուլման լինելուց մեկ այլ կրոն դավանի։ Of course, 100% of the answers was no, it's impossible. 100%-ով պատասխանները ոչ էին, բացական։ Second question we asked is, what is your goal in life? Երկրորդ հարցը սա էր. Որն է քո կյանքի նպատակը։ And when I went up to the first student, I said, what is your goal in life? Ես մոտեցա մի ուսանողի եւ անձամբ հարցրեցի. Որն է քո կյանքի նպատակը։ The answer was to become a person. Պատասխանը սա էր, որ մարդ դառնամ։ Which in English sounds crazy. Անգլերենով սա ընդհանրապես հիմարություն է հնչում։ Because you're already a person. Քանի որ դու արդեն մարդ ես։ There's no goal in that. You're already there. Որտեղ դրա մեջ նպատակ չկա, դու արդեն էդ ես։ And I thought maybe the Kyrgyz are just lazy and they don't really want to work very hard, so they're just fine being a person. Եվ մտածի երևի կырգызները մի քիչ ծույլ են, հավես չունեն իրենց վրա աշխատեն, զարգանան, դրա համար էսպիսի պատասխան են տալիս, որ իբր ավելի լավը դառնան։ So I thought maybe this student's just not very ambitious, and so I asked the second student. Մտածի եւ ես ուսանողը ընդհանրապես փառասիրություն չունի իր մեջ, անցա հաջորդ ուսանողին։ I said, what's your goal in life? Ասես, բա քո կյանքի նպատակը որն They է։ said, to become a person. Նույն պատասխանը, որ մարդ դառնամ։ 95 students later, everybody's answer was to become a person. 94 ուսանող պատասխանեց, որ իրենց կյանքի նպատակը մարդ դառնալն է։ And I thought, maybe I don't understand what they're talking about. Ես լացի եւ գաղափար չունեմ, թե ինչի մասին են իրենք խոսում առհասարակ։ So I asked my friend, what do they mean when they say to become a person? Ու գնացին կերոջս հարցրեցի, ի՞նչ է նշանակում ուզում եմ մարդ դառնալ։ And he says, oh, that means they grew up in the village, and as a child they're not respected and nobody pays them any attention. Սա նշանակում է ասած, որ քանի որ մեծ մասը ծնվել է գյուղում եւ ոչ բարենպաստ պայմաններում, իրենք մերժված են եղել շատ մարդկանց կողմից, հարգված չեն եղել։ Then they come to the big city and they study in the university. Հետո տեղափոխվում են մեծ քաղաք, սկսում են համալսարանում սովորել։ And then they have a little bit of status. Ու իրենք արդեն այնտենց կարգավիճակ ունեն արդեն։ Then they go back to their village. Հետո գնում են հետ դեպի իրենց գյուղեր, And they get married. ամուսնանում են, And then they buy a house. տուն են գնում, And then when they walk down the street, եւ երբ քայլում են փողոցներում,
People look at them and they respect them, Մարդիկ նայում են նրանց, հարգանք են ցուցաբերում, and they've become a person. եւ այդ ժամանակ նրանք մարդ են դառնում։ And I thought, in English we want the same thing. In America we want the same thing. Ասի որ հա մենք էլ ենք իրականում նույն բանն ուզում, անգլերեն լեզվով էլ չենք արտահայտում, բայց նույն բանն ենք ուզում Ամերիկայում էլ։ We don't call it becoming a person, we say I want to be somebody. Մենք չենք ասում մարդ դառնամ, այլ անգլերենով այսպես է, ուզում եմ ինչ-որ մեկը դառնամ։ I want people to notice me. I want to be comfortable in life. I want to have all the things I want in life. Ես ուզում եմ որ մարդիկ ինձ նկատեն, ես ուզում եմ կյանքում հարմարավետություն ունենալ, ես ուզում եմ լավ զգալ ինձ։ I want to have a status of prestige with my friends. Ես ուզում եմ ավելի պրեստիժնի կարգավիճակ ունենալ։ That is not God's purpose for your life. Բայց սա չէ Աստծո կամքն ու ծրագիրը քո կյանքի համար։ Those things may happen, but that is not God's ultimate plan for your life. Այս բաները կարող են կատարվել քո կյանքում, բայց սա Տիրոջ մեծագույն վերջնական կամքը չի քո համար։ God has called you to something much bigger than that. Աստված քեզ կանչել է առավել մեծ բանի, քան որ դու կարող ես պատկերացնել։ God has called you to glorify Him, Աստված կանչել է քեզ, որ փառավորես իրեն։ and He is much bigger than you are. Եվ Տերը շատ անգամ ավելի մեծ է, քան ինքը։ He has called you to something much greater than your own little life. Նա քեզ կանչել է ավելի մեծ բանի, քան քո սեփական փոքրիկ կյանքն է։ He has called you to shine forth the truth of Jesus to the whole world. Նա կանչել է, որ ամբողջ աշխարհում փայլես Հիսուսի փառքի համար։ And being comfortable and having respect from our friends is nice, but it is not the end goal. Եվ հարմարավետությունը կամ ընկերներից ունեցած հարգանքը դրանք լավ են, բայց սրանք նպատակ չեն։ 2 years before I was born, Ինձ ծնունդից 2 տարի առաջ, ծնվելուց 2 տարի a առաջ, great American theologian died. մի շատ մեծ ամերիկացի աստվածաբան է մահացել։ And he wrote a book which I believe is the best book in print on the attributes of God. Եվ նա մի գիրք է հրատարակել Աստծո հատկանիշների մասին, եւ ես հավատում եմ, որ դա երբևէ հրատարակված լավագույն գրքերից է։ His name was Tozer, Իր անունը Թոզեր է, and he says this about the wisdom of God. եւ նա այսպես է խոսում Տիրոջ իմաստության մասին։ Wisdom is the ability to set a perfect goal Իմաստությունը այն կարողությունն է, որով դու կատարյալ նպատակ ես դնում քո առջև։ and to accomplish that goal in a perfect way. Եվ կարողանում ես կատարածել այդ նպատակը կատարյալ ձևով։ God's acts are done in perfect wisdom. Աստված գործում է կատարյալ իմաստությամբ։ Not only could his acts not be better done, Ոչ միայն իր գործերը հնարավոր չի ավելի լավ անել, որտեղ ինքը արդեն ամենալավն է անում։ a better way to do them could not even be imagined. Եվ չենք էլ կարող պատկերացնել, որ իր արածից ավելի լավ որևէ մեկը կարող էր դա անել։ The infinite God works in a way not to be improved upon by finite creatures. Եվ անսահմանափակ Աստված գործում է այնպիսի եղանակներով, որոնք նույնիսկ մեր նման սահմանափակ մարդիկ չեն կարող հավանություն տալ։ Ով ենք որ գնահատենք անսահմանությունն Աստծո։ So if you're not excited about what God is doing in your life right now, Եթե դու ոգևորված չես այն ամենով, ինչ Տերը անում է հենց հիմա քո կյանքում, it's not because God's not doing it right. դա չի նշանակում, որ Աստված ինչ որ բաներ սխալ է անում քո կյանքում, It's because we don't see the big picture. այլ պարզապես մենք մեծ պատկերը չենք տեսնում։ We don't see the end goal. Մենք չենք տեսնում այդ վերջնական նպատակը։ I almost guarantee you the day before this blind man got healed, he was wondering, why has God rejected me? Ես կարող եմ ուղղակի երաշխավորել, որ մեկ օր իր բժշկությունից առաջ այս կույր մարդը դրանից առաջ միշտ հարցրել է. Ինչու է Աստված ինձ պատժում կուրությամբ։ God has a perfect plan for your life and he is working it out in his perfect way. Աստված ունի կատարյալ ծրագիր քո կյանքի համար եւ ինքը այդ ծրագիրը կատար է ածում կատարյալ եղանակներով։ When me and my wife moved, after 10 years of living in Kyrgyzstan, we moved to your neighbor, Azerbaijan. 10 տարի Կիրգիզստանում ապրելուց հետո ես ու կինս տեղափոխվեցինք ձեր հարևան Ադրբեջան։
And at the time, I don't know about today, but at the time, Azerbaijan was kind of a difficult place to live. Եվ չգիտեմ այժմ ինչպես է, բայց այս ժամանակ Ադրբեջանում ապրելը բավական բարդ էր։ We would only get water for 2 hours every other day. Մենք ջուր ունենում էինք 2 ժամ ամեն երկրորդ օրը, 2 օրը մեջ։ And they would store the water in metal tanks on their roofs. Եվ մարդիկ իրենց ջրերը պահում էին մետաղյա տարաների մեջ, կրիշներում։ And in the winter, of course, those metal tanks would freeze. Եվ բնականաբար ձմռան օրերին այդ ջուրը սառում էր այնտեղ տանիքում։ So for our first 3 months in Azerbaijan, we had no water. Եվ Ադրբեջանում անցկացրած առաջի 3 ամիսներին մենք ջուր չենք ունեցել։ So we would melt snow Մենք հալեցնում էինք on our ձյունը stove, and then we would wash the dishes with the water from the snow. եւ մեր ամանները եւ լվացքը անում էինք այդ հալեցրած ջրով։ And then we would clean the floors with the leftover water from washing the dishes. Հետո հատակն էինք լվանում այդ մնացած ջրով, որով արդեն ամաններն էինք լվացել։ And then if there was any water left, we would use that to flush the toilet. Եվ եթե ջուրը մնացած էր լինում, ապա դա զուգարանն էինք լցնում։ Probably many of you live in even more difficult situations than that, but for us Americans, we're pretty spoiled, so it was hard. Միգուցե շատերը ապրել եք ավելի վատ պայմաններում, բայց մենք ամերիկացիներս մի քիչ երես առած ենք նման հարցերում, մեզ համար շատ դժվար էր։ So as soon as we moved to Azerbaijan, I started thinking, how can I leave Azerbaijan? Եվ երբ տեղափոխվեցինք Ադրբեջան, իմ առաջի միտքը սա էր, բայց հիմա ոնց անեմ, որ փախնեմ Ադրբեջանից։ And God led me to Jeremiah chapter 29. Եվ Աստված ինձ առաջնորդեց դեպի Երեմիայի 20-րդ գլուխը։ And in Jeremiah chapter 29, the people of Israel were taken out of Israel and taken captive into Babylon. Եվ 20-րդ գլխում նկարագրվում է թե ինչպես են հրեաներին Իսրայելից գերի վերցնում եւ տեղափոխում Բաբելոն։ And they thought, it's no problem, God is with us, we will be freed any day. Եվ իրանք վստահ են, որ Աստված մի օր իրենց կազատագրի, որ Աստված իրենց հետ է։ And God in Jeremiah 29 says to his people, Եվ 20-րդ գլխում Աստված ասում է իր մարդկանց. you're going to be here for a while. Դուք այստեղ կմնաք որոշ ժամանակ։ So build homes, Տներ կառուցեք, plant gardens, ծառեր տնկեք, raise your children, դաստիարակեք ձեր երեխաներին, because you're not going anywhere. որովհետև դեռ որևէ տեղ չեք գնալու։ And I realized God was telling me, I'm not going anywhere. Ու հասկացա, որ Աստված ինձ էր ասում այս խոսքերը, որ Տերը չի ուզում, որ ես որևէ տեղ գնամ։ Because God will come through. Քանի որ Աստված կգա, God will be glorified in your life. Աստված կփառավորվի քո կյանքում։ And even if right now it looks impossible, God will be glorified in your Եվ life. թեկուզ հիմա քեզ համար թվում է անհնար, բայց Աստված քո տան մեջ կփառավորվի։ One of our friends in ministry decided to move back to America and start what's called a film festival. Եվ մեր ընկերներից մեկը այդ ժամանակ տեղափոխվում էր Ամերիկա եւ ցանկանում էր մի նոր գործ սկսել, որը կոչվում է ֆիլմ ֆեստիվալ։ And so what he did is he started advertising that people could turn in a short film of 5 minutes, and it had to be on the theme of redemption, and then the winner of the best film would get a prize. Եվ այս ֆեստիվալը կալում էր սրանով, որ հայտարարեց ընկես, որ յուրաքանչյուր ոք կարող էր 5 րոպեանոց կարճամետրաժ ֆիլմ նկարել, որը պետք է լիներ Աստծո ազատագրության մասին, եւ ով որ հաղթեր այդ ֆիլմը կստանար բավական մեծ մրցանակ։ And this film festival became incredibly popular, so he started receiving hundreds of short films on redemption. Եվ այն մեծ տարածում գտավ եւ հարյուրավոր մարդիկ ուղարկում էին ֆիլմեր ազատագրության մասին, ազատության մասին։ And then he would start sending the films back to us in Kyrgyzstan so we could use them with students to do evangelism. Եվ ինքը այդ ժամանակ նաեւ այդ ֆիլմերը ուղարկում էր մեզ Կырգызստան, որպեսզի կարողանային գործածել այդ ֆիլմերը ավետարանչության մեջ ուսանողների շրջանում։ And in one of these films, there's a lady that's driving in her car. Եվ այդ ֆիլմերից մեկում նկարագրված էր մի այսպիսի տեսարան, կին է վարում է իր մեքենան, And it's the middle of the night, գիշերվա կեսին, and she's in the middle of the forest, եւ ինքը անտառի մեջտեղում է, and there's no lights, and it's all dark, չկա լույս, ամեն բան խավար է շուրջը, and her car breaks down. եւ մեքենան փչանում է։
And then the scary music starts. Եվ հետո սկսվում է միած վախենալու երաժշտություն։ Like that. Այսպես։ And so she's all scared and she's looking out her side of her car and she starts locking the doors. Վախեցած շուրջն է նայում, սկսում է մեքենան փակել, որպեսզի ոչ մեկ չկարողանա բացի։ And so she decides maybe I'll sleep in the car overnight and then in the morning I'll try and find help. Եվ որոշում է, որ գիշերը կքնի մեքենայում, իսկ առավոտյան կփորձի օգնություն փնտրել։ So she tries to go to sleep. Փորձում է քնել, Then she hears this sound outside. հետո լսում է ձայն դրսից։ So she pops up. Վեր է թռնում, She's looking around. շուրջն է նայում, Then she looks in the rearview mirror. հետո նայում է դիմացի այդ հայլու մեջից, որպեսզի հետևը տեսնի։ And there's this man in this big jacket and like a hood standing right behind her car. Եվ տեսնում է, որ իր մեքենայի հետևում կանգնած է մի տղամարդ, ով հաստ կուրտկա հագել եւ գլխին մի գլխարկ։ And so she lays back down Եվ թաքնվում է նստանի մեջ, and she hopes he goes away. ու հույս ունի, որ այս տղամարդը շուտով կհեռանա։ But then she sees him at her window and he's pounding on her window. Եվ տեսնում է, որ այս տղամարդը, եւ հետո այս տղամարդը գալիս է, սկսում է հարվածել պատուհաններին ողջ ուժով։ And this guy is either deaf or mute, but he can't really speak. Այս տղամարդը կամ համր է, կամ խուլ ու համր է ու չի կարողանում խոսել։ And he looks like a homeless person. Եվ թվում է, որ նա անտուն է, And he starts yelling at her. եւ սկսում է գորգռալ։ And Ինչ որ բաներ է ասում, she says, "Get away from me, get away from me." եւ այս աղջիկը ուղակի գոռում է, գնա, հեռացի այստեղից։ And he tries to stick his hands through the window. Փորձում է ձեռքը մտցնել պատուհանից And ներս։ she rolls up the window and smashes his hands. Եվ աղջիկ արագ բարձրացնում է պատուհանը եւ And he լուծում է backs off. մատները, տղամարդը հեռու է And փախցնում she's yelling, "Get away from my car." Աղջիկը գոռում է, հեռացի մեքենայից, գնա այստեղից։ So he disappears for a little bit. Որոշ ժամանակ անց հեռանում է որոշ ժամանակով։ Then all of a sudden he's pounding on the hood of her car. Եվ հետո նորից մյուս կողմից է գալիս ու սկսում հարվածել ու ինչ որ բաներ գոռալ։ And she starts yelling back, "Get away from me, get away from me." Նորից սկսում է բղավել, հեռացի այստեղից, գնա ինձ մոտից։ And she sees him walk away from the car Նա աղջիկը տեսնում է, որ հեռացավ նա մեքենայից, and grab a huge rock վերցրեց մի մեծ քար, and come back to the car. վերադարձավ, And he takes the rock and he smashes out her window. վերցրեց այդ քարը ու ուղղակի կոտրեց դիմացի ապակին։ And he pulls open the door. Փորձում է աղջիկը բռնում է դռնից։ Of course, this whole time she's screaming, "Get away from me, get away from me." Գոռում է, ասում է գնա այստեղից։ And he grabs her by the legs and he starts yanking her out of the car. Եվ տղամարդը ոտքերից բռնելով այդ աղջիկա սկսում է քաշել իրեն մեքենայից։ And you can see her hands on the steering wheel like this, trying to hang on, not being dragged out of the car. Եվ տեսնում ենք թե ինչպես է աղջիկը կարճում բղեկից ամուր, որպեսզի այդ տղամարդը չկարողանա իրեն քաշել Then you մեքենայից։ slowly see her fingers going like this. Հետո տեսնենք որ քիչ-քիչ մատները բացվում են եւ թողնում է ղեկը։ And he drags her out of the car. Եվ արագությամբ այս տղամարդը քաշում է նրան մեքենայից։ And as soon as he drags her out of the car, Երբ նա նրան քաշում է այնտեղից հանում է դուրս, a train comes and hits the car and takes it 500 meters down the track. կողքից գնացքը գալիս է, խփում է մեքենային եւ մոտ 5 մոգոն գցում մի կողմ։ You know, if God is knocking on the window of your life through difficulty, Եթե Աստված քո կյանքի պատուհանին հարվածում է դժվարությունների միջոցով, we could just talk to him and ask him what he wants, մենք կարող ենք խոսել նրա հետ ու ասել ինչ ես ուզում Տեր, or we can fight him կամ կարող ենք կռվել այս աղջկա նման, and we can yell at him, կարող ենք բղավել Տիրոջ վրա, but he will save us out of the situation, բայց նա մի ձևով մեզ այդ իրավիճակից կփրկի and he will bring about good things in our life. եւ նա կբերի բարի օրհնություններ մեր կյանքի համար։ But we're not going to be happy along the way if we keep fighting him. Բայց եթե դու այդ ընթացքում անդադ կռվես Տիրոջ հետ, երջանիկ չես լինի։ You have been called to glorify God and enjoy him forever. Դու կանչված ես Աստծուն փառավորելու եւ նրան հավիտյան վայելելու համար։ So don't do or say anything you'll regret when Մի God comes ասա through. կամ արա մի բան, որի համար հետո զղջալու ես, երբ որ Աստված գա ու միջամտի քո կյանքի իրավիճակներին։ Let's pray. Եկեք աղոթենք։